իմ միտքը հետևյալն է, որ նաև ճարտարապետությունը զարգացվածության ցուցիչ է։ Ես տենց միտք ունեմ, որպես մասնագետ, օրինակ, հարևան երկրների ճարտարապետությանը հետևելով, ես պատկերացում էի կազմում նաև այլ բնագավառների մասին։ Ու զգում էի, որ ինչ-որ առաջընթաց ունենք, որը որ մենք այդքան էլ չունենք։ Ուրեմն դրա համար ուղերձս հետևյալն է, թեկուզ կոլեգաներին կամ ընդհանրապես, որ ճարտարապետությունը զարգացնելով նաև այդ ուղերձը երկրից դուրս ճարտարապետությունով կարանք հղենք։ Ճարտարապետն էլ այդ ուղերձը ձևավորողն է, էլի, այս դեպքում։ Շատ կարևոր է իմ կարծիքով։ Զարգացման ցուցիչ, մաթեմատիկան, որ նայում ես երկրի ճարտարապետությանը, հասկանում ես, որ ինքը այդ ցուցիչը մեծ է կամ փոքր է։ Ասոցիատիվն է, հենց թեկուզ էս ձեր գործը, որ անում եք, իմ մոտ այդ ասոցիացիան տանում է մասնագիտական, ինձ թվում է, այդ ասոցիացիան տանում է գործի կազմակերպում ղեկավար, օրինակ, ես տենց եմ պատկերացնում։ Էլ ավելի խորը մտկերացնեմ, որովհետև օրինակ իմ համար ազգային, չգիտեմ, տենց, հենց տենց, ազգային ընկերություն, որովհետև այդ եթե չեղավ, թվում է շատ բան չի կարա լինի։ Ընկերություն, կրթություն, որ ամեն ինչի այն մայրն ա, բազան ա, զարգացվածություն, տեխնոլոգիա,